la khashach noragalutyun dra hamar karevor e vor yerekhan het chi mnalu amen inch sksvets mi dramits david riskayin gotum e yev stipvats e sharunakel kirtutyunə voch te dprotsakan seghani mot ayl tana kirtutyan anxapan sharunakakanutyunə irakanutyun dartsav mi drami uje nakhadzernutyan shnorhiv aidi banknoi drama amphopetsin mi drami uji arachin pula 50 ashakerti tramadrvetsin hamakarkichner david nrantsits mekner հատկապես ուրախ ենք, որ համակարգիչները բաժին հասան այն աշակերտներին, ովքեր ամենաշատը դրա կարիքն ունեին։ Փաստորեն մենք սրանով լուծում ենք նրանց կրթության շարունակականության խնդիրը։ Սա երկու ընկերությունների նախաձեռնությամբ, բայց հազարավոր հաճախորդների բարի կամքի արդյունք է։ Մենք հավաքագրել ենք տվյալներ մեր մարզում այդպիսի երեխաների պահանջարկի տեսանկյունից և ունեցել ենք մի պատկեր, որ լեռնային բնակավայրերում ունենք 37 աշակերտ, որոնք ունեն նմանատիպ Բարեգործության միջազգային օրը ընկերությունների ներկայացուցիչները համակարգիչների մի մասը հանձնեցին ԿԳՄՍ նախարարությանը Տավուշի սահմանամերձ գյուղերի աշակերտներին տրամադրելու նպատակով։ Մյուս մասը տարան Լոռու մարզ անձնապես հանձնելու։ Մեր դպրոցում մեկ ապահովված չէ և այս ծրագիրը թույլ տա, որ նաևս հնարավորությունը մասնակցելու ուսումնական պրոցեսին հեռավորում։ Երևանում 10-րդ դասարանի լավ սովորող աշակերտ է։ Անչափ ուրախ է և չի հավատում, ասում եմ, մինչև տեսնեմ, նոր կհավատեմ։ 37 աշակերտ Լոռու մարզից և 13-ը Տավուշից։ Միդրամի ուժի նախաձեռնության շրջանակում համակարգիչները տրամադրվելու են այն երեխաներին, որոնք կրթական տարին հեռավար են սկսելու։ ԿԳՄՍ նախարարության հանրակրթության վարչության փորձագետի խոսքով, սա մեծ ներդրում է ապագայի մեջ։ Հիվանդությունը անցնելու է, իսկ կյանքը շարունակվելու է։ Յուրաքանչյուր ներդրում հանրակրթության մեջ մեծ արդյունքով հետ է վերադառնալու։ Հնարավոր է, որ դուք հիմա օգնում եք մի աշակերտի, որը մեծ գործ է անելու Հայաստանի բանկային համակարգում ապագայում։ Հունիսի 5-ից մինչև օգոստոսի 23-ն Իդրամ հավելվածի, Կայքի, idbanking.am առցանց հարթակի, բանկի և Իդրամի տերմինալների միջոցով յուրաքանչյուր վճարման դիմաց ընկերություններն իրենց միջոցներից 1 դրամ փոխանցել են նախաձեռնությանը։ Արդյունքում հավաքված 5,034,750 դրամով գնվեցին համակարգիչներ Տավուշի և Լոռու սահմանամերձ և Լեռնային գոտիների աշակերտների համար։ Ընդ որում idbank-ը հավելյալ գումար է հատկացրել, ինչի շնորհիվ հնարավոր է դարձել ձեռք բերել կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարարության չափորոշիչներին համապատասխան համակարգիչներ։ Առաջին հայացքից սիմվոլիկ թվացող միդրամները իսկապես մեծ փոփոխություն կարող են մտցնել մեր կյանքում։ Մեր երկրորդ ծրագիրը նույնքան ոգևորիչ է, որովհետև բնապահպանական ուղղվածություն ունի։ Հաշվի առնելով այն հանգամանքը, որ այս տարի հրդեհը մեծ վնաս էր հասցրել ծիծեռնակաբերդի հուշահամալիրի հարակի ծայգուն, օգոստոսի 24-ից մինչև սեպտեմբերի 30-ն ընկած ժամանակահատվածում հավաքված ամբողջ գումարը կուղվի հենց ծիծեռնակաբերդի տարածքում ծառատունք իրականացնելուն։ Ընկերությունները կոչ են անում շարունակել վճարումները կատարել Իդրամ հավելվածով, idbanking.am հարթակով, idram.am կայքով, idbank-ի և Իդրամի տերմինալներով և դառնալ կյանքեր փոխող այս բարեգործական ծրագրի մի մասը։ Չէ՞ որ ամեն ինչ սկսվում է Միդրամից։